Word eritzak, onda eritzak, ha, sens. Sen sa çe banere. Şöyle da artık çıkar o vatsa versin. İçeli el mi yakın? Sen artık o bir vur nasıl? Yoksa dedi nahagan o. Hastetan mı? Yok. Ama iki nahagan. Zer buna git. Ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 4-րդ սպայական վաշտիրամանատար Սերգեյ Հակոբյան։ Ուրեմն դեպքը տեղի ունեցել Իջևանից դեպի Ճամբարակն 8-րդ կիլոմետր հատվածում, որտեղ ՎԱԶ 2106 մակնիշը 30029 պետհամարանիշի ավտոմեքենան չի կարողացել շրջադարձի վրա կառավարել ավտոմեքենան, որի հետևանքով հայտնվել է գետում վարորդը մտեղում մահացել։ Արտակարգ իրավիճակների նախարարության Տավուշի մարզային փրկարարական վարչության պետ Փոգնդապետ Հովսեփյան։ Այսօր առավոտյան ստացվել է ահազանգ, որ Իջևան Ճամբարակ ավտոճանապարհի 8-րդ կիլոմետրում տեղի ունեցել վթար։ Դեպքի վայրը ժամանակ փրկարարական ջոկատը։ Դեպքի վայրում պարզվել է, որ ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհից և ընկել գետը։ Ավտոմեքենայում կա դիակ, դիակը դուրս է բերվել փրկարարական ջոկատի անդամների ուժերով,